Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, եթերում Արարատյան խոհանոցն է Սեդրակ Մամուլյան խոհարարական ստուդիայից։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել տարբեր ռեստորաններ, ավագ խոհարարներին եւ նրանց կերակրացանկը։ Այսօր իմ հյուրն է Ալբերտ Անդրեասյանը, Royal Երևան ռեստորանի ավագ խոհարար։ Ողջույն, Ալբերտ։ Ինչպե՞ս ես, եղբայր։ Շատ լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ եմ, գործերը լավ են։ Հիանալի։ Տրամադրությունը բարձր եւ ինչ ենք պատրաստելու այսօր։ Այսօր պատրաստելու ենք գառան փափկամիս կարի սոուսով եւ որպես խավարտ պատրաստելու ենք սև բրինձ, Ռիզոտո։ Պատրաստենք կլասիկ ռիզոտո, բիանկո, Այո։ միջազգային անվանումն եմ ես ասում։ Այո։ Կոչվում է բիանկո, այո։ Սպիտակ գինի, այստեղ պարմեզան պանիր, սոխ, հա։ Գառան համար մեզ հարկավոր է իհարկե գառան փափկամիս, կարի սոուսը արդեն պատրաստ է, մենք հաղորդման ընթացքում կասենք նաև ոնց է պատրաստվում։ Այո։ Եվ սոխ։ Հիանալի, գնացինք ինչով սկսենք, ինչից կարող եմ օգնել ես, ինչով։ Ես ձեզ կխնդրեմ գառի միսը կտրատել խորանարդների եւ տապակի մեջ սկսենք տապակել ձիթայուղով։ Իսկ ես մինչ այդ բրինձը կդնեմ, որ եփվի։ Բրինձը եփում ենք կիսա եփ վիճակում քամում ենք եւ Այո։ հետագայում ցույց տամ ոնց են պատրաստում։ Գառան թիակն է, չէ՞։ Այո, թիակն է։ Հիանալի։ Մեր հեռուստադիտողները արդեն մի քանի անգամ նշել են, որ լավ կլինի ձեռնոցներով աշխատեք եւ այլն։ Ես իհարկե ձեռնոցով չեմ կարող աշխատել, բայց իրենց այդ դիտողությունը ընդունում եմ եւ օգտագործում եմ այլ միջոց, որովհետեւ ինքս համարում եմ ձեռնոցով աշխատել, կերակուր պատրաստել, դա նույնն է, թե հակագազով վարդից հոտ քաշել։ Իրականում պիտի անպայման նշեմ, որ ձեռնոց օգտագործվել է սկզբնական մասում սպասարկելու համար, սպասավորների այդ գործառույթն է, որ ձեռնոցներով սպասարկեն, քանզի խոհարարը պատրաստելիս նրա բոլոր 5 զգայարանները պետք է աշխատեն, այդ թվում նաև շոշափելիքի։ Դա պարտադիր պայման է, բարեկամներ, ուզենք թե չուզենք, այլ հարց է, որ խոհարարը ամեն 3 ամիսը մեկ պիտի ստուգվի եւ օրական օգտագործի 3 մեծ կտոր օճառ լվացվելու վրա։ Ռիզոտոն քանի որ երկար պիտի պատրաստվի, հա։ Սկզբից դրենք։ Բրինձը երկար պիտի եփվի։ Բայց ես գառի համար թավանել կդնեմ, թող տաքանա։ Եվ ընթացքը ինչպես է լինելու, նախ առանց որևէ ձեթի կամ յուղի պիտի տապակենք, կարմրացնենք կամ կեղևապատենք միսը, չէ՞։ Պետք է կեղևապատենք ձիթայուղով։ Ձիթայուղով։ Այնուհետև ավելացնենք մանր կտրատած սոխ։ Եվ վերջում պատրաստի կարի սոուսը։ Կարի սոուսը պատրաստվում է հեշտ։ Բաղադրությունը ես ասեմ սոխ, սխտոր։ Սոխը ինչ տեսքով։ Սոխը ինքը ինչ-որ կապ չունի ինչ տեսքով, որովհետև վերջում բոլորը եփվելու է։ Սոխառած է արվելու եւ վերջում բոլորը։ Բայց հիմա այս սոուսի մեջ թարմ սոխ է աղացված կամ մանր կտրատված, հա, ես ինչպես ասեմ։ Ոչ, սոխառած է։ Սոխառած է արված։ Սոխառած է արված, ավելացրած է սխտոր, խնձոր։ Խնձորը Քերված։ Սոխի, այո, կարող եք քերել, կարող եք մանր կտրատել, կապ չունի։ Եվ վերջում ավելացրել ենք կարի համեմունք, ավելացրել ենք ցավոք հայերեն անվանումը չգիտեմ, ռուսերեն փորձեմ ասել, կուրկումա համեմունքը։ Քրքում, այո։ Եվ ավելացրել ենք սերուցք։
վերջում այս ամենը բլենդերով հարել ենք։ Ստացվել է Սոխառած, խնձոր, սխտոր, կարի եւ քրքում։ Այո։ Եվ քրքում։ Եվ սերուսք։ Վերջում այո, սերուցք։ Հիանալի։ Հիանալի։ Հիմա ջուրը դրել ենք, թե բրինձը արդեն։ Բրինձը արդեն լվացել ենք նախապես եւ դրել ենք, որ եփվի։ Եփվելու է մոտավորապես 30-35 րոպե, ինքը լինելու է համարյա կիսայել։ Համարյա կիսայել։ Այո։ Հիանալի։ Ավելացնենք ձիթայուղը, սկսենք տապակել։ Շատ լավ։ Եվ կերակրատեսակը մեծ այսպես շրջանառություն ունի Royal Yerevan ռեստորանում։ Այո, դուք այս կերակրատեսակը կարող եք համ տեսել Royal Yerevan ռեստորանում, ինչպես նաև մի շարք ուրիշ կերակրատեսակներ տարբեր մսերից, տարբեր համերի։ Մեզ մնում է ուղղակի այցելել Royal Իհարկե։ ռեստորան Երևան, Բագրևանդ 102 հասցեում Royal Yerevan ռեստորան։ Royal Yerevan ռեստորան եւ արդեն կճաշակենք այս բոլոր հիանալի կերակրատեսակները։ Ես սկսեմ կտրատել սոխը։ Այո։ Կտրտեմ միանգամից համ գառի համար, համ խավարտի համար։ Կեսը կօգտագործենք գառան համար, կեսը կօգտագործենք խավարտ։ Շատ լավ, շատ լավ։ Լավ տականա դաղվից է, թե չէ։ Անմիջապես շրջենք, որ կեղևապատվի բոլոր կողմերից, չէ։ Իսկ մենք կարող ենք որոշակի այսպես վիճակագրական մի այսպես վիճակագրություն անցկացնել այդ ձեր ռեստորանում, Royal Yerevan ռեստորանում շատ ավելի նախասիրությունները ձեր հյուրերի որ մսից է, որ մսի վրա է, շատ ավելի այսպես պահանջված է։ Գար, խոզ, թե սովորաբար մենք ինչպես գիտենք շատ դեպքերում նախապատվությունը տալիս են խորովածներին։ Իհարկե, խորովածը գերակշռում է, իսկ ինձ թվում է ավելի շատ գառան եւ տավարի միսն է գերակշռում։ Դա արդեն շատ լավ է։ Այո։ Գառը մենք գիտենք շատ նախ ինքը շատ օրգանիկ է սնվում։ Ուտում է միայն խոտ։ Այո։ Ինչու եմ հատկապես սա նշում, որովհետև այո, կա այդպիսի բան, որ մսերից ամենա գոնե օրգանիկը մնացած, ավելի բնականը հենց գառի միսն է եւ մեր հերոսադիտողներին կոչ կանեմ ուղղակի, որ օգտագործեն շատ ավելի, այսպես իրենց այդ բաժնում, սննդակարգի բաժնում շատ ավելի շատ գառ օգտագործեն, քան այլ մսեղեն։ Մեր Հայաստանում կա թուրըմբռնում, որ գառի միսը չաղացնում է, գիրացնում է, Դժվարամարս է, չգիտեմ ինչ է։ բայց հնում մեր նախնիները միայն օգտագործել են գառի միս Այո, եւ ապրել են Փառք Աստծո 100 տարի, 110 տարի, այո, այո։ ճիշտ են սնվել։ Մեր հերոստատիտողներին է խորհուրդ կտանք, որ ճիշտ սնվեն, պարզ սնվեն, օգտագործեն թարմ ու իհարկե հայկական ծագումով ապրանքներ։ Այո, այո, ընդհանրապես սնվելու այդ process-ը մի գործընթաց է, որը մենք պիտի անպայման
կանոնակարգով այսպես օգտագործենք։ Յուրաքանչյուր սնունդ մեր օրգանիզմը նախ եւ առաջ պիտի ճանաչի։ Նախ եւ առաջ ճանաչի նրա համար հատուկ տեղ, հատուկ միջոց, հատուկ ձև մարսելու համար, չէ՞ որ դա պիտի յուրացվի, դա պիտի հատուկ նյութեր արտադրվի ստամոքսում, որը կնպաստի նրա յուրացմանը։ Ես հեռուստադիտողին ասեմ, որ ավելացնելու ենք միայն աղ եւ սոուսը։ Որովհետեւ սոուսի մեջ արդեն Աղ կա սոուսի մեջ, բայց դա շատ քիչ է, չի գերակշռում, որ մսին ինքը հաղորդի համ։ Ավելացնելու ենք միայն մսի համար նախատեսված չափաբաժնով աղ եւ սոուսը։ Շատ լավ։ Իհարկե մի քիչ տապակվելուց հետո մենք ծածկենք, որ արդեն կեղևապատեցինք, ծածկելուց հետո ինքը կշոքի հարվի եւ կստանա մեր ուզած ձևը։ Սև բրինձ։ Շատ հետաքրքիր է այդ բրինձի տեսակների մասին ուզում եմ մի քիչ խոսենք։ Շատ ու շատ տարբեր տեսակներ կա բրինձների եւ մեր հեռուստադիտողներին նույնպես կհետաքրքրի ինչ ձև կամ ինչ չափաբաժին եւ ինչ համամասնությամբ պիտի պատրաստել քաշովի փլավ, օրինակ քաշովի ասենք, ասինքն ոչ թե շատ ջրի մեջ, այլ այնքան ջուր, որը հասկացա, ես օրինակ պատրաստում եմ այսպես միշտ քաշովի փլավ պատրաստելուց պատրաստում ենք դեղին, օգտագործում եմ դեղին բրինձ եւ ջուրը ժողովրդական լեզվով ասած մի մատ բարձր եմ լցնում։ մի մատ բարձր։ Մի մատ բարձր եմ լցնում Եվ կրակը շատ ուժեղ կրակ չէ, հա։ Կրակը սկզբից ուժեղ են կանում, որ մի քիչ իջեցվի, տակը չկպնի եւ իջացնում ենք միջին ջերմաստիճան, միջինից մի քիչ էլ ցածր ջերմաստիճանի վրա, որովհետեւ բրինձը ինքը հատկություն ունի մեծանալու, աճելու, աճում է ջրի հաշվին, այո, եւ 4 նայած բրինձի, որ 2.7-ից 3 անգամ աճում է։ Նայած բրինձի, ասենք, տեսակից ինքը, այո, աճում է 2-ից 3 անգամ։ Արդեն կեղևապատվում է, Ալբերտ ջան։ Հիանալի է։ Հիմա մի քիչ աղ լցնենք, հա։ Իհարկե, աղով համեմենք եւ ավելացնենք սոխը։ Այո։ Սոխը հաղորդման սկզբից նշեցի, կեսը պահում ենք խավարտի համար, բրինձի համար, կեսը կավելացնենք գարան մեջ։ Մի քիչ ավելի շատ գարան մեջ կավելացնենք։ Իսկ սոխը, ես տեսնում եմ, դու կարմիր սոխ ես օգտագործում, սա սիրում ես ուղղակի կարմիր սոխը, թե Ես մտածում եմ, որ կարմիր սոխի համը ավելի արտահայտիչ է, ավելի համեղ է ստացվում ճաշատեսակները, քան դեղին կամ սպիտակ սոխով։ Ինձ թվում է կարող ենք ավելացնել սոուսը։ այո։ Եվ նորից հիշեցնեմ, որ կարի սոուսը պատրաստվել է սոխառած, այնուհետև սխտոր, ավելացվել է խնձոր, կարի համեմունք, այո, եւ քրքում, վերջում իրան խփում ենք բլենդերով, այո, եւ ավելացնում ենք, այո, սերուցք։ Եվ ավելացնում ենք սերուցք։ Եվ աղ էլ կար, չէ՞, մի քիչ։ Այո, մի քիչ աղ, դա ըստ ճաշակի կարող եք աղ չավելացնել, որովհետև ամեն դեպքում մենք մսին ավելացնում ենք աղ։ Ինձ թվում է բոլորը լցնեմ։ Թող համեղ ստացվի, այո։ Մինչ այդ ես քամեմ բրինձը երևի մեր մոտ արդեն պատրաստ է։ Այո։ Եվ տապակը դնենք, որպեսզի սոխառած պատրաստենք, չէ՞։ Այո։
Կրակը իջեցնեմ մի քիչ, եթե դեմ չես։ Շատ կարող եք իջացնել թույլ, որ Դամվի այսպես ասած։ իհարկե սոուսը, այսպես ասած, քաշի Ներծծվի։ Եվ ավելացնենք սոխ։ Սոխը տապակվելուց հետո ավելացնում ենք նախապես եփած բրինձը, ավելացնում ենք սպիտակ անապակ չոր գինի եւ վերջում Կծվելու համար։ այո, կծվելու համար ավելացնում ենք պարմեզան պանիրը։ Հիանալի։ Սոխարածը պատրաստ է, պարոն Մամուլյան։ Ավելացնենք բրինձը։ Թողենք ինքը մի քիչ շոքե խաշվի սոխի հետ։ Այո, վերցնի համանայր սոխի։ Սա էլ այսպես։ Ավելացնում ենք գինին։ Եվ ծածկենք կափարիչը։ Ոչ, ինքը պետք է մի քիչ Շիլայան նման դառնա։ շիլայանման դառնա եւ ավելացնում ենք պանիրը։ Խառնել կարելի է։ Այո, իհարկե պետք է խառնենք։ Ես ասեմ, որ անընդհատ պետք է խառնենք, որպեսզի պանիրը համ խոնավությունը դուրս գա, համ պանիրը չկպնի։ Չմակարդվի ու կծկվի։ Ալբերտ ջան, արդեն ոնց որ թե պնդացավ։ Մինչև մենք մեր գառը կլցնենք, Այո։ դա պատրաստ կլինի։ Սպիտակ բրինձ, սոխ եւ պարմեզան պանիր։ Հետո պարոն Մամուլյան, բրինձ ճաշատեսակի իր հագեցվածությունից, իր խտությունից կախված է նաև չափաբաժնի մեծ ու փոքր լինելը։ Այո, իհարկե։ Կարող է հեռուստադիտողին թվա, որ մենք քիչ ենք լցնում, բայց մի անձը սրանից ավել ինձ թվում է չի կարող ուտել։ Քիչը որն է։ Մենք վերջը սահմանափակ տեղ ունենք, այնտեղ որտեղ ուղարկում ենք սնունդը։ Ձևավորում ենք կծու պղպեղով։ Հիանալի, սա է խավարտը։ Այո, խավարտը իրոք շատ լավ է ստացվել։ Բույրերը հիանալի, իտալական բույրեր։ Պանիրը թույլ է տալիս, որ ինքը դառնա շիլայատիպ, Առանձգական, այո։ իհարկե, եւ ձգվի։ Այո։ Ահա, գարի միսը կարի սոուսով եւ սև բրինձը պարմեզան պաներով եւ սպիտակ գինով։ Հիանալի, եթե ցանկություն ունես մեր հեռուստադիտողներին կոչանելու, խնդրենք քո կոչը։
կմաղթեմ հեռուստադիտողին առողջ լինեն, ճիշտ սնվեն, լավ լինեն, այս մեր երկրի վիճակից ինչ-որ տրամադրությունները չգցեն։ Որովհետև լավ է լինելու։ Այո, մենք էլ աշխատում ենք իրենց համար, որ մեզ դիտելով միգուցե տանը ինչ-որ սկսեն իմպրովիզներ անել, դա խրախուսելի է։ Ձեզանից է շնորհակալ եմ, պարոն Մամուլյան, ձեր տաղավարում գտնվելու, ձեր ստուդիայում գտնվելու։ Ապրես դու, հարգելի հեռուստադիտողներ, ձեր անունից ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնեմ Ալբերտ Անդրեասյան, Ռոյալ Երևան ռեստորանի ավագ խոհարար, հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության անդամ։ Շնորհակալություն, ապրես դու Ալբերտ ջան։ Գարան կարի սոուսով Գարան փափկամիս 500 գրամ, ձիթապտղի յուղ 50 գրամ, կարի սոուս 250 գրամ, սող 200 գրամ, աղ։ Ռիզոտտո բիանկո Սև բրինձ 300 գրամ, սող 150 գրամ, սպիտակ անապակ գինի 150 մգ, պարմեզան պանիր 80 գրամ, ձիթապտղի յուղ 30 գրամ։ Բարի ախորժակ։ Բարեկամներ, ուզում եմ նշել, որ մենք պարտավոր ենք պահպանել եւ փոխանցել մեր ազգային արժեքները եւ դրա համար պատասխանատու միայն եւ միայն մենք ենք։ Լինենք միասին, լինենք միակամ եւ առողջ ու երջանիկ։ Ցտեսություն բարեկամներ։